Ինչի համար ես բոլոր սերվերների մեջից ընտրել Tarsik Hub-ը։ Եկեք ես հենց հիմա դա ձեզ ցույց կտամ։ Tarsik Hub մտնելուն պես դուք կտեսնեք լիքը ակտիվ խաղացողների, ովքեր խաղում են, փող են աշխատում, որ հասնեն top 1։ Ժողովուրդ ջան, եկեք տենենք ինչի համար էլ կարելի է խաղալ Tarsik Hub։ Ну, ստեղ կա լիքը դոնատներ ու այսօր մենք բացելու ենք միանշանակ donate case, այո։ Դե ինչ, եկեք բացենք մեր առաջին donate case-ը և սկսեմ ձեզ լավ նորություններ ասել։ Հենց, եկեք տենենք մեզ ինչ ա տալիս։ Հայտե, ես չէի տեսել, որ ես ստեղ ունեմ 1250 բիթկոին։ Այդ 1250 բիթկոին ինձ ուրդուց, այո, քանի որ ես donate էի արել, ինձ ադմինները տվեցին 100 բիթկոին։ Քանի որ ես իրենց ասել էի Սանտա պրոմոկոդը, այո, Սանտա պրոմոկոդով դուք կունենաք 100 բիթկոին ավել ձեր ամեն donate-ից, любой donate, 100 բիթկոին donate անես, կստանաս 200։ Այո, ну, հեռու տվեց, որը շատ վատ է։ Ну, եկեք բացենք մեր հաջորդ case-ը, տենենք մեզ ինչ է տալու ու ինձ թվում է մեզ լավ բան կտա։ Տեսեք, ինչքան մարդ է հավաքվել, ну, մի քիչ կախում էսի իմ ինտերնետից է, ну, հեսա տենում եք էլի։ Ի, հեսա։ Տենում եք, որովհետև իմ ինտերնետը շատ վատ է, շատ։ Ну, էլի հեռու։ Չտեսած, ինձ էլ կտաս դկե։ Ոչ մեկի մենք donate cash ենք տալի ու давайте, մի հատ էլ ենք բացում։ Ժողովուրդ ջան, աճիր, քանի որ մենք ոչ մեկի չենք տալու donate case։ Բարսիկ, այո, ժողովուրդ ջան, մենք վերջապես այս սերվում 8 ամիս անց շահեցինք Բարսիկ, վերջին անգամ ես շահել էի Բարսիկ 8 ամիս առաջ։ Երբ որ ես տեղ սովորական խաղացող էի ու ոչ մոդեր էի, ոչ ադմին։ Չնայած հիմա էլ տես չի։ Ну, ժողովուրդ ջան, մեզ հազիվ տվեց Բարսիկ ու ինչ արժի անել, արժի գալ այսքան, որ մարդ չգա էլի։ Ու ձեզ լավ բան ասել, GG, մերսի, կգրենք մերսի խաղացողներին, որովհետև լավ խաղացողներ են, մերսի։ Ну, ժողովուրդ ջան, այս վիդեոյում խարկվելու է donate case։ What? Bro, what are you talking about, man? Մնացածը կիմանաք հետո։ Եկել ենք մեր կիտը։ Կիտ։ Ահա։ Գրեցինք ու եկել ենք։ Եկեք հագնենք նախ։ Ահանց։ Լավ է, հավեսս տվեց, այդ MTK առնեմ 5 հատ։ Ուր դες ես առնելու, եկեք հարցնենք։ Դու ես ուստեմ որ Dark Pay-ից, քանի որ Dark Pay-ում ամենալավ donate-ներն են տալիս։ Tarsik Hub, Roblox, ընդ Brawl, ինչ donate ասես կա, Սանտա կիտը, կտես ինչ, վեճ չունեմ։ Վեճ չունես, խարկվելու է donate case, այս վիդեոն նայի կիմանաս։ Ну, եկեք եթենք շախտը, լավ, հետնում 5 հատ կառնեմ։ Տզեց։ Warp, տնենք ինչ warp կա, ձկնորս, Bishop։ Սուս բան կա, կեթենք Bishop։ Էսի թազա բան է, ես էլ չգիտեի սրա մասին։ Bishop։ Որը ոսկե կրկը, Վիգոնի թուր, աստղային կրկը, լեգենդարնի spawner flash, որա տզեց, լիքը կայֆատ բաներ կա։ Արժի բիթկոինը խարկել։ Վայ, ալի տեղ ինչ եմ խարկելու։ Ну, այդքան էլ պալիտ չեմ եղել, բայց դե всё-таки ասելու եմ ես։ Ստե կայֆատ բաներ կա։ Ու եկեք մեզի պրիվատ առնենք, որ մեր բազան պաշտպանենք, դա ժողովուրդ ջան։ Ну, պրիվատը 600 է, էդի էժան է 600 դրամ։ Ընդամենը Սանտա պրոմոկոդով է առնես, որ առնես բիթկոինը, Սանտա պրոմոկոդով 100 նվեր կտան, այդ 100-ով է ինչ որ մի բան կառնես, օրինակ էժան սֆերը։ Դա ժողովուրդ ջան, եկեք տենենք ինչ են անում, ստե, սև item PvP-ն է, թե չէ, չէ, ստե PvP չկա։ PvP-ն ուրիշ տեղ է, հիշեցի։ Ну, ժողովուրդ ջան, եկեք եթենք warp mine, այո, որ փող աշխատենք։ Չէ, եկեք եթենք warp նվեր։ Ну, եկեք տնենք warp նվերում ինչ կա ու դուք ունեք 0 հատ free։ Free գրելու տեղը ես էլ կգրեմ Սանտա պրոմոկոդը, որով կարեմ շահեմ էլ ավելի շատ նվերներ։ Ну, եկեք գրենք դրանք ինչ է տալիս Սանտա պրոմոկոդը։ Դուք ստացեք 5000 դրամ, քանի որ ակտիվացրել ենք Santa պրոմոկոդը։ Իսկ եկեք հիմա գրենք free, հենց անվճար case։ Անվճար case-ը հենց մեր համար է։ Ու եկեք բացենք մեր անվճար case-ը ու տենենք մեզ ինչ է տալիս ու ոսկե խնձոր, այո։ Այս ոսկե խնձոր արժի ծախել աուկցիոնում։ Ի, տվեք ոսկե խնձորս։ Աու։ Ա, ստե եկավ։ Ну դա չենք ծախի, կպահենք մեզի։ Դե ինչ, եկեք, ինձ թվում է ժամանակը մեզի բազը սարքելու ու հաջորդ վիդեոյում կտենաք, թե ես ոնց եմ սարքում Darcy Cup-ի ամենաուժեղ բազաներից մեկը։ Ну չգիտեմ, ամենաուժեղը կլինի, ամենաուժեղը չլինի, կփորձեմ ես սարքել այդ ամենահզոր բազաներից մեկը։ Նույնքը պաշտպանված կլինի լիքը։ Լիքը պաշտպանված կլինի։ Ну, եկեք էտենք մեզի փուչուկ բազա սարքենք։ Դրա համար պետք է գրենք RTB ու էտենք random ինչ որտեղ։ Ընդամենը չենք շարժվում 5 վայրկյան ու давайте teleport։ Ժորժ ջան, այս վիդեոյի համար դրեք լայքերը ու բաժանորդագրվեք ալիքին։ Եկեք մի րոպե ես ստոպ տամ ու անձրևը կտրվի։ Okay. Ժողովուրդ, մենակ ես չհասկացա, թե ինչ կատարվեց ու եղանակը չփոխվեց, բայց դե մենք էս եղանակին էլ ոչինչ։ Ճիշտ է, հիմա ձեզ այդքան էլ բան չի երևում, բայց դե եկեք էս ծառը փորենք ու եթենք մեզի պուճուր բազա սարքենք, դա։ Ну մենք արժի ծառի բիզնես էլ անենք։ Այս ծառը եկեք փորենք։ Հենց։ Այսքան ինձ թվում է երիկ չի։ Ну եկեք եթենք ստե։ Ստե ապահով է, բայց չէ։ Իմ կարծիքով դա այդքան էլ ապահով չի։ Գտենք ուրիշ տեղ։ Ну հիմա գիշերը կարա մեզի շատ բան պատահի, եկեք ես անեցամ որ դուք մի քիչ գոնե տենեք։ Ես անձրևի վրա որ բանում եմ, բան չի երևում։ Մենակ անձրևն է երևում։ Եկեք այս լապատկով ստե տեղ փորենք։ Ուստի իրականում redstone չկա, էդի ձեզ է թվում էլի։ Ոչ թե ձեզ է թվում էլ տենց բան կա էլի, որ չիտերները բան չանեն, տենց էր։ You didn't have to cut me off. Thought we were nothing. I don't even need your love, but you treat me like a stranger, and I feel so alone. Իմ իմացած տեղեկությունով։ Ну եկեք սենց բազան սարքենք։ Ну երկե բազա չենք սարքում, դե ենք փորում որ սարքենք։ Ну էսի ամենաուժեղ բազան չի լինելու։ Այլ էսի մեր գոյատևելու վայրն է այս պահին։ Ну եկեք ինձ գրում են։ Ну давай եկեք էսի սենց անենք։ Հետո վերստակ սարքենք։ Վերստակից էլ արդեն կտենենք ինչ ենք սարքել։ Давайте վերստակ սարքը։ Верстак, да, это верстак, да, это мой верстак. Давайте եկեք մեզի պալկը սարքենք։ Պալկը ենք սարքեմ։ Սունդուկ պետք է սարքենք։ Ու давайте եկեք էսի վեկալենք։ Հենց։ Սունդուկը դնենք ստեղ։ Հեչ չունենք։ Ու եկեք եթենք շախտա փորենք։ Բայց դե home դնելուց հետո։ Դրա համար պետք է ընդամենը գրել set home։ Այսքանը։ Գիտենք ինչ են գրել peace drop։ Ну, այս վիդեոյից հետո ես խոստանում եմ, որ drop կլինի։ Այո։ Ну, եկեք եթենք շախտա փորենք։ Warp ուստեղ բերելու է main back։ Ну, եկեք շախտա փորենք ու տենենք, օ, դզեց, դե լիքը ալմազ կա, даже նեզրիտ կա, բայց մարդ չկա։ Այո, էսի մեր բախտից էր։ Շախտա փորող չկա։ Ну, եկեք ոսկի քանդենք, այստեղ ոսկու բիզնես եմ անելու։ Հիմնականում, էդի եկեք ձեզ չասեմ։ Այո։ Ես որ առաջ Darcy Cup-ում սովորական խաղացող էի, անենց հավես էր, վաղ էլ ավելի շատ մարդ էր խաղում, դե հիմա դասեր սկսել է։ Վաղ դասերով նկատի ունեմ անցած ամառ։ Դե, ну давайте։ Այդքան վեճ վեկալանք, եկեք մի քիչ ուգլ վեկալանք, էդի մեզ պետք է գալու մեր բազեի սիրունացման համար, քարից էլ է պետք գալու։ Դե, այս պեչկեքը մեզի ձրի է տալիս։ Դե, բիստրա պեչկե։ Ինձ թվում է բագը կդզեն։ Ինձ թվում է որ նա հաստատ կդզեն։ Օ։ Դզը սենց բաներ են։ Ну давайте եկեք էսի սենց անենք։ Ահա։ Ու ժողովուրդ ջան, էս սրանք էս redstone-ը փորելով ես ծախելու եմ, լազուրիտը ալմազը պայելու եմ, հետո եմ ծախելու, նույնը նեզրիտը։ Ոսկին էլ դեք իմանեք ինչ եմ անելու, շելեզն էլ եմ ծախելու, սեղ ծախելու եմ, ստե սեղ ծախելու է, դա։ Լազուրիտը օպիտի համար է, եթե չգիտեք, հին վախտերը տենց էր, հիմա չեմ եք հանդում երևի։ Հենց։ Մտով է, հենց։ Կամ ինձ թվում է, որ փուռը չի աշխատում, ժամանակը որպես է դրել է։ Կամ ես կճշտեմ, կասեմ, աշխատում է, թե չէ, ну давайте։ Եկեք քանդենք։ Հենց։ Ժողովուրդ ջան, եկել է պահը, որ ես ասեմ ինչ պետք է անեք, որ դուք մասնակցեք խաղարկությանը։ Ну եկեք էսի, օ, էսի մեզի պետք է։ Եկեք ասեմ ինչ պետք է անեք, էսի ծախեմ ու էտանք ասենք ձեզի։ Ու երբ ծախելու համար գրում ենք սենց, ու ինչը որ ուզում ես ծախես, գցում ես իստեղ։ Всё, այսքան բան։ Այսքանը ծախում ենք, էսի կպահեմ։ Հենց, давайте, всё, աշխատեցինք 6000 փող, դե հակառակը։ Չէ։ Լավ, եկեք էտենք, օքեյ, չեմ հիշում, ունեի թե չէ։ Ինձ թվում է արդեն իսկականից հիմա ժամանակն է, որ ասեմ։ Ну, давайте, եկեք էտենք spawn։ Ահա, ժողովուրդ ջան, մենք spawn-ում ենք։ Եկեք հանեմ բրոնյաս, որ դուք ինձ լավ տնեք։ Այո։ Ну, ժողովուրդ ջան, այս վիդեոյի տակ նախ պետք է հավաքենք մենք մոտավորապես մի 30 լայք, որ խաղարկությունը սկսվի։ Խաղարկությունը ավարտվելու է ստրիմով։ Դուք ընդամենը պետք է կոմենտներում գրեք ձեր նիկը, հա, կոմենտներում գրում եք ձեր նիկը ու всё, գրում եք մասնակցում եմ, գրում եք ձեր նիկը ու պետք է վիդեոն լայք հացանեք։ Ну, ինչքան կոմ եղավ, այդքան պետք է լայք լինի։ Կարա լայքերը ավելի շատ լինի, բայց դե։ Ну, ինչ որ լինի, խաղարկությունը վերջանալու։ Խաղարկվում է մի հատ donate case, չէ։ Կարա հաղթի 3 հոգի։ Կխաղարկվի մի հատ donate case ու մնացածը Bitcoin։ Առաջի տեղը կստանա մի հատ donate case ու մի քանի Bitcoin էդի կորոշեմ ստրիմը անակնկալ էլի։ Հետո երկրորդ տեղը կհաղթի Bitcoin, երրորդ տեղը կհաղթի Bitcoin։ Իսկ մնացածը կիմանաք ստրիմով։ Իսկ ստրիմի օրը կգրեմ сообществоում, այո, ժողովուրդ ջան, մասնակցեք խաղարկությանը, ինձ թվում է էդի բոլորին ձեռք կտա, ու հիմնականում ստեղ խաղացողներին, ստեղ խաղացողները շատ-շատ են։ Այո։ Դե ինչ, դրեք լայքերը ու ես էս էլի բան ունեի ասելու, որ այս ամիս Starseed Cup-ի ֆիչերները ավելի շատ դառնալու։ Դա ժողովուրդ ջան, ինձ թվում այսօրվա համար այսքանը, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին։ Այսօրվա համար այսքանը, պականեր։